Օկասի երկա հիմնադրվել փապետիկ ընկերությունը օկահիշում 1957 թվականը իսկ ովը նախագահը Նիկոլայ Ալեքսանդր Միչեն Ալեքսեյ Միչեն Պապետիկը հանդիսանում է ուղիղ վաճառքների շուկայում ռուսական պարֆումերա կոսմետիկայի առաջատար ընկերություններից մեկը 2005 թվականին Պապետիկը արդեն մտավ միջազգային շուկա ինչ ա դա նշանակում որ մենք արդեն
ձերից շատ շատ է ուրախացնում, որ մենք ի տարբերություն մյուսներով, եթե 12 անգամ են վարձատրվում, չէ՞ տարվա ընթացքում, մենք ստանում ենք 18 անգամ եկամուտ։ Ասենք ես չեմ ասում աշխատավարձ, որովհետև մեր աշխատավարձ չի, մենք ստանում ենք եկամուտ, որովհետև մենք բիզնես ենք անում, եւ մեր ապրանքաշրջանառության համար ստանում ենք տոկոսային եկամուտ։ Ունենք անվճար ճանապարհորդություններ ֆիրմայի կողմից, որոնց որ արդեն մասնակցել ենք եւ մասնակցելու ենք, ու ծայրային յուրաքանչյուրը կարող է դնել իր արժեքը նպատակ ու մասնակցել այդ ամեն ինչի։ Ֆիրման մեզ առաջարկում է 3 տեսակի համագործակցություն։ Կարող եք գրանցվել որպես գնով, կատարել գնումներ, ունենալ 20-25% վերջ, ունենալ հնարավորություն օգտվելու ակցիաներից, պարավաճառքներից, չէ՞։ Այո, օրինակ հիմա հենց այս պահին ունենք բոլոր նորեկներ, ունենք 40 լարի նվեր։ Կա ինչ-որ մի խանութ, որը որ նման հնարավորություն է տալիս։ Չկա։ Չկա ինչ-որ խանութ, կամ որտեղ գնաք գնումներ կատարեք, կուտակեք բոնուսներ, հետո նվերներ հանեք, չէ՞։ Կամ դուք գնաք ինչ-որ մի խանութ գնումներ կատարելու, ասի ամբողջ առաջին անգամ ես եկել գնումներ կատարում, արիք ես նվերներ կամ հա։ Չկա դա հնարավորություն։ Երկրորդ համագործակցության տարբերակը դա վաճառքն է, այսինքն վերցնում եք կատարողներով վաճառքի իրականացնում եւ այդտեղ հարցը վաստակում եք 20-25%։ Եվ երրորդ տարբերակը ստեղծում եք արդեն ցած, այս ցածում կարող են լինել գնորդներ, թե կարող են լինել վաճառքանոցներ, նաեւ մարդիկ, ովքեր որ փոխվում են եւ կգրավել նոր մարդիկ եւ կձևավորեն արդեն ապրանքաշրջանառությունը, որի համար որ կբարձրացնեն ֆիրմայից։ Ֆիրման ամեն տարի կազմակերպում է ամենամյա միջոցառումներ տարբեր երկրներում, նաև միակ մեծ միջազգային ասամբլեա կազմակերպում, անցյալ տարիներ կազմակերպել էր Մոսկվայում, մենք այնտեղ ներկայ էինք, ու այդ մեծ շքեղ միջոցառումը, որտեղ որ մենք տեսնում ենք, որ տարբեր երկրներից գալիս են գործընկերներ, հազարավոր մարդիկ, այնտեղ մեզ ներկայացվում են բոլոր նորույթները, նոր հագուստի տեսականի, Flourage ֆիրմայի ներքնասկեստը, այնտեղ ունենք առողջության բաժնի ապրանքներ, որոնք որ մենք ինքներս փորձեցինք, պատմում են բոլոր ակցիաների մասին, ծրագրերի մասին, որ մենք գնանք ու սկսենք աշխատել, մեծացնել մեր ցանցերը։ Եվ այս տարի նույնպես սեպտեմբեր ամսին մենք ունենք Մոսկվայում կայանալիք միջոցառում։ Կարծում եմ ձեզանից շատերը հենց այս սեմինարից հետո վերջնական որոշում կկայացնեն ու սկսեն ջորեն զբաղվել բիզնեսով, ու ձեզանից շատերը Մոսկվայում մեզ հետ կլինեն այս տարի արդեն հերթական միջոցառմանը։ Սեպտեմբերի 20-ին։ Չեն կարմի հրապարակում։ Այո։ Ստեղ բովանց էին անում։ Այս կարա, աղջիկներ ջան։